Դառնալի մոտ հեմի պարեզ է, տուժած է իր ձախակոմյան մարմնի մասը, ձախկոմը։ Հիմա մեր բուն խնդիր այսօրվա պարապմունքի իր ձախ ձեռքի զգացողության ուժեղացումն է և ֆունկցիոնալության բարձրացումն է, քանի որ նրա մոտ ուսահոդից լարվածություն է գալիս, նախ առաջինը թուլացնում ենք ուսահոդը, որպեսզի կարողանանք շարժում ստանանք ամբողջ ձեռքում։ Սկսում ենք ուսահոդի մոբիլիզացիայից կամ ուսահոդում գտնվող մկանների թուլացումից, ձգումներից։ Բռնելը ու պատտելը ուսահոդը ուսը դեպի դուրս, որտեղ իր մոտ ներքի պտույտի մեջ է գտնվում էլ, որ առաջացնում է ենթահոդախախտի վտանգ և ցավ ուսահոդում։ Այստեղ տեսեք մատերում լարվածություն կա, այդ լարվածությունը էլի գալիս է ստեղից, մենք այնտեղ թուլացրեցինք, քիչ-քիչ իջնում ենք ներքև, հետո փորձում ենք մատներն ու դաստակը թուլացնել։ Եվ կատարում ենք մարմինը խաչող վարժություն, որպիսի նրա ուղեղի երկու կիսագունն էլ սկսի ակտիվանալ։ Իջացնում ենք, կատարում ենք ներքին պտույտ, ձեռքով բարձրացնելուց արտաքին պտույտ։